Levon ինքը շատ աշխատասեր մարդ էր եւ ամեն օր մի բան կմտածեր, մի բան կցանկանար, որ լինի։ Ուլը կաթի մեջ գիրքը Լևոն Անանյանը բավական երկար ժամանակ աշխատել էր եւ համարյա վերջնակետին էր հասցրել, բայց անժամանակ մահը խաթարեց ամեն ինչ եւ ստիպված էի ես շարունակել որոշակի աշխատանք կատարել, խմբագրել եւ տպագրության ներկայացնել։ Այժմ ներկայացված է վերջնական տեսքը գրքի սայը, հետաքրքիր գիրք է, ցանկալի է, որ մեծ մասը կարդան այս գիրքը։ Լևոն Անանյանի հիշատակի նվիրված մրցանակաբաշխություն է հայտարարվել գրողների միությունում, գրական թերթում տպագրվել է, երիտասարդ գրողների ուրեմն ստեղծագործությունների մրցույթ եղավ, երկրորդ մրցանակ Լուսինե Եղիան։ Լևոնը ստեղծող անհատ էր, ուրել որ գնար, կյանքը եռում էր, ուրել որ գնար, բոլորը անհանգիստ վազվզում էին, ուրել որ գնար, պիտի իմանային, որ նրա անհանգիստ երբեմն այն գոռոցը կար, կարծես ամպրոպը, որից հետո ժպիտը ամպիս դուրս եկած։ Եթե այս գիտեր, որ այսօր գրողներից մեկի ծննդյան օրն է, անպայման զանգ տար, շնորհավորեր, եթե դա տարեց եւ դժվար դրության մեջ գտնվող գրողը անձամբ գնար։ Այս մրցանակը ինձ համար շատ կարևոր նշանակություն ունի, քանի որ ստանում եմ առաջ գրքի համար եւ ստանում եմ Լևոն Անանյանի հիշատակի օրվան նվիրված միջոցառման ժամանակ։